Մեկը եկեղեցու դեմ, մեկը ընկերոջ դեմ, որ դիմացինը կարող է լինել, եւ մեկը քոս սեփական անձի դեմ։ Եվ ասում է, ինչպես որ Քրիստոս ասաց, Աստծո դեմ կատարված մեղքը արդեն անլերելի է, եւ եկեղեցու դեմ էլ իբրև ճշմարիտ մարմին զգուշեղեք, որովհետեւ սա էլ կարող է անլերելի համարել։ Ոչ մի եկեղեցու մասին չի։ Անշուշտ ոչ, որովհետեւ տվյալ դեպքում հավատացյալների ժողովն է, եւ ուսում է ասել շատ ուրախ եղեք, եւ ամենա հեշտ ներվող, չակերտավոր հեշտ ներվող մեղքը քո անձի դեմ կատարած մեղք։ Որ կարող ես զղջալ, կարող ես թողություն ստանալ, կարող ես անդրադառնալ, գիտակցել, որ վերջերս իբրև մարդ մեղքերս կատարել եւ թողություն ես խնդրում։ Շատ լավ, հայ, ուրեմն վստահ եմ, որ ժողովրդին համար պարզ դարձավ, թե աններելի մեղքը Սուրբ Հոգու դեմ հայհոյանքը ինչ է նշանակում։ Մենք հիմա անցնենք ուրեմն մեղքերից, ուրեմն առանձնացված հարյուրավոր մեղքերից մեր նախնիների 7-ը մահացու մեղքերին, որոնք ամեն մեկը եթե յուրովի վերցնենք, իսկապես եթե այդ ընտանիքում որևէ անդամ ունի այդ մեղքերից մեկը կամ երկուսը, կնշանակի այդ ընտանիքում բավական դժվարություններ պիտի լինեն, որովհետև դրանք մահացու մեղքեր են։ Ինչպես օրինակ հպարտություն իր մասերով, ուրեմն նախանձը, բարգություն, ծրություն, ագահություն, շատագերություն եւ ցանկասիրություն, եւ այս բոլորը ամեն մեկը ունի իր կողքի, ասենք, մասերը, որոնք նույնպես մահացու են։ Բայց այսօր մենք սկսում ենք առաջին մեղքից, մահացու մեղքից, որը հպարտություն։ Բայց եթե միջև այդ սկսել, օրինակ, ինչու մեր նախնիները այս 7 մեղքեր ընդրեցին, որոնք մահացու մեղքեր հաշվեցին, քիչ առաջ անշուտ ասացի, որովհետև դրանք յուրաքանչյուր ընտանիքի մեջ, եթե կամ յուրաքանչյուր շրջապատի մեջ, հաստատության մեջ, կազմակերպության մեջ, եթե կան, ամեն մեկը առանձին եթե վերցնենք, իսկապես մահացու մեղք են, հպարտություն, ծուլություն, նախանձ, ագահություն, շատագերություն, ցանկասիրություն, սրանք բոլորն էլ կյանքի, ոնց որ ասում են, ցեցերն են, ինչպես ասում են ժողովուրդը, եւ վնասակար են որևէ ձևով։ Ուրեմն մենք առաջինը խոսենք հպարտության մասին, հպարտություն։ Ես կուզեի առակած գրքից այս նախադասությունը մեջ բերել, որը դրանով սկսենք մեր հպարտության այս մահացու մեղքի մասին, որը Տերը հակառակ է ամբարտավաններին, ամբարտավան այս հպարտի մասն ունի, նա շնորհ է տալիս խոնարհներին, առակած 3-րդ գլխի 34 համարի մեջ է սա։ Սկսենք այստեղից, ինչ է նշանակում, ասենք, հիմնականում հպարտ, կամ մեր գրաբարյան բառի մեջ ամբարտավան բառն է օգտագործված, որը մի տեսակ հպարտ գորոզ իմաստ ունի, այդ ձևով կարելի է մեկնաբանել հպարտ բառը, որ ամբարտավան, յուրաքանչյուր մարդ մեկին ասում են, այս մարդը ամբարտավան է, այսինքն հպարտ է, ասում ես, այսինքն գորոզ մարդ է, ավելի բառացի ժողովրդական իմաստով։ Եվ դրա դիմաց նաև կան մի քանի, ասենք, հոմանիշներ, ինքնահավան, մեծամիտ, չէ՞, բնակ արագած կերպում այսպիսի բառեր են օգտագործված հպարտ մարդու համար, ամբարիշտ, անիրավ, չար, անորեն, բարկասիր, նենգավոր, վատ, կարճամիտ, եւ այլն, եւ այլն։ Հիսուս, օրինակ, իր ամբողջ քարոզության ընթացքին շատ անգամներ շեշտեց այդ հպարտության մահացու լինելը, եւ այդ առակների մեջ, որ ինքը պատմեց, օրինակ, պատմեց Խաղաղ Ղազարոսի մեծ հարուստի պատմությունը, որտեղ մեծ հարուստը հիմնականում հպարտ էր եւ Խաղաղ Ղազարոսին անուշադրության մատնեց, բայց արժանացավ Գեհենի կրակներին, գիտեք, որ մատը թրչիր եւ այլն Աբրահամի կրկում էր Ախկատ Ղազարոսը, նաև ասենք Փարիսեցին եւ Մաքսավորը, Փարիսեցին իրեն հպարտ եւ գորոզ էր պահում, եւ Մաքսավորին հանեց նվաստ, գիտեմ, մեղավոր, որտեղ Մաքսավորը ասելով, եւ ասված աշուշ չընդունեց նրա աղոթքը, որովհետեւ ընդունում է խոնարհների աղոթքը, նաեւ անիրավ դատավորի առակը, որ մեծ պահքին կա, այնտեղ էլ անիրավ դատավորը ամբարտավանի մեկներ, որ այրի կնոջ դատը չեր ուզում տեսնել, որովհետև հաշվում է նրա համար նվաստ ամենացածրագույն մեկը, որովհետև գուցե կաշառակերության հարցն էլ կա այստեղ, բայց հիմնականում ինքինն բարձր էր դասում այդ կնոջ վիճակից։ Ուրեմն Հիսուս ինքը այս արագները պատմելով արդեն ինքնին շեշտեց հպարտության վնասների մասին։ Դեր, քանի որ մենք խոսում ենք հպարտության իբրև մահացու մեղքերից առաջինի, կարծում եմ, որ եւ ամենա խափուսիկի, ինչպես որ հայերը պիտի ասեին, որովհետեւ այսօր մեր իրականության մեջ հիմա մեր հերոսետիտողը պիտի ասի, որ հպարտությունը վատ բան չի, ես հպարտեմ, որ հայ եմ, ասենք, շատ լսում ես, ես հպարտեմ, որ քրիստոնյա եմ, ես հպարտեմ, որ այսինչ զավակի հայրն եմ, որովհետեւ կա մայրը, որովհետեւ այս զավակը, ասենք, դարձավ ախոյան, չեմպիոն։ Հպարտ բառը այսօր հայրականության մեջ դրական իմաստ ունի եւ ոչ թե բացասական։ Եթե ասենք ամբարտավան, մեծամիտ, այո, սա կնշանակի բացասական։
Բայց հենց հպարտությունն է, որ համարվում է մահացու մեղք, եւ ոչ միայն մահացու մեղք, այլ հենց ամեն առաջի մահացու մեղքը։ Արդեն այդ հպարտությունը գործության իմաստով է, ոչ թե այս քո ասած հպարտանում եմ, որ հայ եմ, հպարտանում եմ, որ ծնողները զավակնեմ, սա լիք դրական իմաստ ունի, բայց մենք ավելի բացասական իմաստով ենք մոտենում, այսինքն ամբարտաբան գորոս, մեծամիտ, ինքնավան, քիթը վերև, ինչպես ասում է ժողովուրդը, որ ինքը այդ հասարակությունից ինքը իրեն ուզում առանձնացնել իր եսը, իր անձը, որ ես ավելիով քան թե դիմացինս, այս իմաստով ենք մենք ուզում օգտագործել։ Գիտեք, եթե հասկանում եմ եւ հասածս հետեւյալն է, որ խափուսիկ է, որովհետեւ ինչպես որ հայրերը պիտի ասեն, կարծես թե դրական իմաստ ունի, բայց երբ որ խորքին ես գնում, եւ այստեղ ես ուզում եմ, որ մենք խորքին գնանք հպարտության, ու տեսնենք, որ սա այս բառը ինքնին իրականում շատ բացասական իմաստ ունի։ Հայք, սրա մասերն էլ որ կա, հիմա այդ մասերը ճշտեմ, որ զգացի, որ իրապես ասենք հպարտության կողքի մասերով ինքս բացասական եւ իրապես մահացու մեղք, օրինակ սրա ծնունդները կամ ասենք իր կողքի տարատեսակները ինչպես են, փարասիրությունը, սնափարությունը, ինքնահավանությունը, ինքնագովությունը, մեծամտությունը, պատվասիրությունը, ասենք ավելի ուրիշ իմաստ ունի, կեղծավորությունը, ցուսամորությունը, հանդգնությունը, աննազանությունը եւ այլ, սրանք մոտավորապես հպարտության մահացու մեղքի մասերն են, որոնք ավելի բացասական իմաստ ունեն, ավելի շեշտում են, ասենք այդ հպարտության մահացու մեղքի լինելու իմաստը։ Դեր, հիմա օրինակի համար նախ ուզում եմ վերլուծենք, թե ինչի է հպարտությունը ամենաառաջի մահացու մեղքը տաթևացու ասած բոլոր մեղքերի հիմքը։ Եվ ոչ միայն տաթևացու ասած, եւ հետաքրքիր համատեկան է անցկացնում մեր երանաշնոր վարդապետը, որ ինչպես որ սերն է բոլոր առաքինությունների հիմքը, նույն աստվածաշնչային հիմքերից վերցված, ի վերջո աստված սեր է, Հովհաննես առաքյալի ամենախոր աստվածաբանական միտքը, որ որևից է միտեղ չես հանդիպի, որ նույնիսկ ասեն աստված հույս կամ հավատ է, որտեղ աստուն հոմանիշ է համարում սիրո, բայց ճշմարիտ սիրո, քրիստոնեական սիրո, ոչ թե մեր գիտակցած կամ իմացած սիրո, ուրեմն նույն ձևով եւ հպարտությունը արդեն հակառակ կողմից համատում են բոլոր չարիքների, արմատների իբրև այդպիսին հիմքը։ Եվ սա արդեն իսկ գալիս է հենց չարի սկզբից, սատանայից, որը որ մենք երկու տեղ պիտի տեսնենք եւ Եզեկիելի մոտ կամ Մարգարեական գրքերում եւ հետագայում նաեւ հայտնության մեջ, հստակորեն ասում է, որ ինքը իր ամբարտավանության ու հպարտության պատճառով գետին նետվեց։ Եվ այստեղ հարցը հետեւյալն է. Աստուն հավասար դասեց, ուզեց Աստծո հավասարին լինել դրա համար։ Այո, եւ ես ինչի ասեցի, որ այսօր հպարտությունը օրինակի համար ամենախափուսիկ մեղքն է եւ տաթևացու բառը ամենադժվար հաղթահարվող մեղքն է, որովհետեւ այսօր մեզ նայող եւ ես նաեւ ինձ չեմ հեռացնի այդ խմբից, շատ շատերս հպարտության մոլուցքի մեջ ենք, բայց չգիտենք։ Որովհետև երբ որ խորանում ես կոնկրետ հպարտության մասին, երբ որ մտածում ես այդ մասին, զգում ես, որ դու էլ հեռու չես տանես։ Նախ այն, որ մենք մեզ փորձում ենք տեսնել միայն լավ կողմերից, ասենք եթե մեկը մի քիչ ավելի լավ ունակություն ունի հասկանալու, լավ խոսում է, լավ քարոզում է, ասենք փորձում է օգնել դիմացինին, դուք բերեցիք մաքսավորի առակը, Աստուծո շնորներ ունի, տարբեր շնորներ ունի, լավ աշխատում է, ջրաջան աշխատող է, եւ այլ եւ այլ, ու հանկարծ ինքը մի բան, որ շատ վտանգավոր է հայրերի համաստանում, սկսում է համեմատել իրեն դիմացինի հետ, նա ես այսպեսին եմ, դիմացինը սա է, նա ես սա մեկ անգամից հասկացա, ինքը 7 անգամ կարդում է, որ հասկանա, նա ես շատ հեշտությամբ լսում եմ, սա չէ, եւ այսպիսի բոլոր, եւ մարդկային զգայարանների հետ է առնչվում, եւ մտքի հետ է առնչվում, եւ ես բարի եմ, սա չէ, ես շատ շուտ կարողանում եմ ներեմ, ես քինասեր չեմ, դա կամած կամած վերածում է, ասենք մահացու մեղքի, բայց ասում եմ կաթել առ կաթել աճել, սա հայկ մի ներփություն կա, եթե յուրաքանչյուր մարդ աղոթքով եւ հաղթքով կարողում է իր անձը ճանաչել եւ իմանում է իր լավը եւ վատը, ամեն մարդը ծերություն ունենք, բոլորս կատարյալ չենք, միայն Աստված է, մենք կատարյալության ճամփի վրա ենք, բայց կատարյալ չենք, կարող ենք կաթել կաթել հասնել դրան, բայց մենք կատարյալ Աստված ենք կատարյալ, բայց եթե յուրաքանչյուր մարդ կարողանում է իր անձը ճանաչել, խորապես մտնել իր հոգու խորքը եւ իր ծերություններն ու լավ կողմերը իմանալ, այս բաները իր մոտ թեկուզ եւ համեմատի ինքը դիմացինի հետ, շատ շատ պետք է ասի, որ ես մի քիչ երկել գիտեմ, ինքը երկել չգիտի, կամ ինքը լավ արտասանում է, ես չեմ կարողանում արտասանել, այսինքն նրա ունեցածն էլ կհամատի իր հետ եւ նրա շնորհներն էլ կնկատի այս դեպքում, եթե ինքը իրեն լավ ճանաչի, չի վերդասի նրանից, այստեղ հիմնականում այդ քո ասած մարդիկ իրենց վեր են սկսում դասել, այսինքն նույնատիպ մարդկային հատկությունից իրենք ուզում են վեր կանգնեն,
արդեն ինքնահավանությունը սրան է հասցնում, որ դու այս ասիջանից ուզում ես մի քիչ վեր բարձրանաս եւ նրանց վերևից ես նայում։ Սա արդեն դառնում է մահացու մեղք, մոլուցք է դառնում, չէ՞, ինչպես ասում է ժողովուրդը։ Դու արդեն անջատվում ես հիմնական հասարակությունից, մարդկանցից եւ ուզում ես քեզ վերևից նայել, ինչպես ասված մեզի վերևից է նայում։ Մենք ասում ենք, որ դու ներքևից դեպի վերև նայի եւ որ աղոթում ենք, այսպես դեպի վեր ենք նայում, չէ՞։ Ձեռքներս միացնում ենք։ Ոչ թե մենք վերևից պետք է նայենք, այլ ներքևից դեպի երկինք պետք է նայենք, որ որպեսզի մենք ավելի ցունգի եկած զգանք այդ խոնարհությունը։ Հիմա այս կոհասած մարդիկ կամած-կամած իրենց աստուտեղ են ուզում դնել։ Ահա։ Ինքնահավանությունը տանում է դեպի աստվածային այդ վիճակին։ Ես ուժեղ եմ, ես լավագույնն եմ, նրանք բոլորը ինձ համար կարևորություն չունեն։ Նրանք ոչ մի բան չեն կարող հասնել։ Գիտեք դեր, այստեղ երկու բան։ Մարդ ասեցիք ուզում ենք ներեն աստուտեղ դնել։ Եվ սա կարծում եմ շատ կարևոր մի միտք էր, որը պետք է կապեմ նաև չարի հետ, սատանայի հետ։ Այսինքն, յուրաքանչյուր անհատ տվյալ դեպքում մարդկանց մեծամասնությունը իրեն ի վերջո տեսնում է տիեզերքի կենտրոնում։ Եվ ես եմ ասում է կենտրոնը, եւ ով էլ ուզում է լինի, եթե նույնիսկ մի քիչ էլ առավելություն ունի, եթե տեսնում է այդ առավելությունը, համենայն դեպս նրա մեջ փորձում է ինչ-որ վատ բան գտնել եւ արդարացնել, որ ինքը ավելի լավն է։ Եվ սա շատ բնական է, շատ եմ տեսնում մարդկանց մոտ, որ տեսնելով հանդերձ, որ տվյալ մարդը այսինչ բնակավարում իրեն ինձ լավն է, հանկարծ փորձում է սրա մեջ, հա, բայց ինքը էս բանն էլ անում, հա, բայց այն որ իմացար ինքը սենց բան արեց եւ այլ, այսինքն դիմացինին նորից ուզում է նվաստացնել, ցածրացնել, ով էլ ուզում է լինի դիմացինը, ինքը պիտի բարձանա։ Եվ դա կարող է լինել հանրապետության նախագահ, կարող է լինել գիտնական, կարող է լինել կաթողիկոս, կարող է լինել հոգեորական։ Բանը ներգյուղածն է, կարևոր չի։ Եվ ի վերջո, երբ որ հարցնում ես իրան, հոգու խորքում ինքը պիտի լինի ամենամեծը, ամենալավը։ Եվ նույն բանը ասած, չէ՞։ Նայ մեծ ով սպասավոր է, ով սպասավոր է նայ մեծ, չէ՞։ Եվ տեսեք, այո, եւ տեսեք նույն բանը արեց չարը, սատանան։ Այսինքն, երբ որ ինքը սկսեց համեմատել իրեն մյուսների հետ, Եվ զգաց, որ ինքը առավել է, հո միանգամից ինքը չուզեց աստուն մարտահրավեր նետի։ Այլ կամաց-կամաց իր մեջ տեսնելով այդ առավելությունները չակերտավոր, բարձացավ եւ մի օր վերջում ում հետ պիտի համեմատվես, արդեն կարծես քո աչքին բոլորը քեզանից ցածր է, մնաց մեկը, որ ասացիք վերև եմ նայում եւ այդ մեկը աստված է։ Երում է սկսեց աստուն համեմատվել եւ երկնքից իջավ ներքև երկիր։ Եվ հետագայում ասում է դրա վերջը պիտի դժոխք լինի ավելի ներքև։ Եվ այդպեսին միշտ սպասում է, որ իրեն փարաբանեն, միշտ գովաբանեն, շքանշաններ տան, միշտ իր անունը տան։ Այսպեսի մարդը արդեն տանում է դեպի իրեն մոլուցքի, եւ եթե իրեն չես գովում, եւ այլ ինքը արդեն սատանան իրեն դրթում է, որովհետեւ քեզի վադություն անի։ Սկսում է ինքը արդեն այդ գծով վադություն, ինքը սպասում է, որ մեկը կեղծավորություն պիտի անի իրեն գովի, եւ այստեղ գալիս են նվաստացման վիճակները։ Եվ մարդիկ էլ կան, որոնք իրենց պաշտոնի համար, իրենց չգիտեմ աշխատանքը չխորցնելու համար նվաստանում են, եւ սկսում են կեղծավորություն անել, այլ կարծում են իրեն աստված է, իրենց բացյուրիշ ոչ մեկը այդ գործը չի կարող անել։ Եվ անարժանը շատ անգամ, հայկ, դառնում է իրեն դարձնում է արժանավոր, այդպես է ինքը կարծում, դժբախտաբար։ Եվ այն աթորին, որը վրա, որ ինքը նստում է, ինքը կարծում է այդ աթորը հավիտենական է։ Ինչի՞ կարծում, որ այդ աթորը նյութական աթորն է, որը կարող են իր տակից անել, եւ ինքը վաղը մյուսը կանի կոտրաստ աշտակի արչեն։ Ինչպես որ սկսել էր, նույն ձևով նշանակ, որ դա մոռանում է ինքը, որ հող էր, հողին պիտի վերադառնա։ Աստծո պատվերն էր, չէ՞։ Մարդը անմահ չի, իր գործն է անմահ։ Թովանես Թումանյանը լավ է ասում. Գործն է անմահ, ոչ թե իր անձը։ Իր կատարած գործն է, որ պիտի հիշատակի վաղը մյուսը։ Դե, հետաքրքիրը գիտեք ինչ է, որ ուղղակի համատական։ Եթե ասենք տվյալ դեպքում չարը, որ կարծես բոլորից առավել իրեն տեսավ, միակ առավելը, որ կարող էր լինել աստված էր, եւ մարտահրավերն է դեծ աստուն, առանց հասկանալու, որ քո ուղեղից շատ ավելի վեր է աստված եւ անհնարին է, այսօր մարդիկ ավելի հեռուն են գնում, այսօր մարդիկ ուղակի ասում են աստված չկա, գոյություն չունի, եւ այդպիսի մարդիկ գիտակցաբար ոմանք